Բարի երեկո, հարգելի հեռուստադիտող, եթերում պրեսինգն է այսօրվա իմ հյուրը, Հայազգային կոնգրես կուսակցության փոխնախագահ Լևոն Զուրաբյանը, շնորհակալ եմ պարոն Զուրաբյան հրավերս ընդունելու համար։ Պարոն Զուրաբյան, Հայազգային կոնգրեսը դեռևս չի արտահայտել իր տեսակետը Բագրատ Սրբազանի առաջնորդությամբ տեղի ունեցող այս շարժման մասին, չեմ լսել, եթե կա, եղել է որևէ տեսակետ, խնդրում եմ ներկայացրեք և ձեր կարծիքը։ Չէ, իրականում արտահայտել ենք, ես Ազատ Ցուրադոկանին եմ հարցազրույց տվել, որտեղ այդ հարցին պատասխանել եմ, արդյոք մենք կմիանանք այդ շարժմանը, թե չենք միանա, հիմնականում այդպես է հարցադրումը հնչում, մայիսի 9-ին էլ, երբ որ գնացինք ծաղիկները դնելու, անի հաղթանակ այգում, նորից ես մի քանի լրատվամիջոցի այդ հարցին պատասխանել եմ, հիմա ամփոփ եմ կարճ, գիտեք, մենք ընդհանրապես այդ, այսպես ասեմ, բնավորությունը չունենք, կամ ինչ-որ մեկին միանալու կամ չմիանալու, այդ մեր բառը պաշարում այդ բառը չկա, այսինքն միանալ, աջակցել, որովհետև մեր պատկերացումները քաղաքական ուժերի գործի մասին մի քիչ այլ են, բացատրեմ, մենք 1988 թվականից սկսած, մենք այդ շարժման կարելի ասել իրավաժողովի ժառանգորդն ենք և քաղաքական ժառանգորդը, մենք այդ մեծ շարժումներ ենք նախաձեռնել, ղեկավարել, միայնակ կամ այլ կուսակցությունների հետ միասին, բայց այդ բոլոր շարժումներում մենք եղել ենք կամ հեղինակ կամ համահեղինակ և այլ կերպ չի կարող լինել, որովհետև քաղաքական ուժի գործը դա առաջնորդումն է, երբ որ այլ քաղաքական ուժեր են առաջնորդում, մենք այդտեղ անելիք չունենք, պարզ բացատրեմ ինչու, որովհետև կամ դու մասնակից ես, համահեղինակ ես, հեղինակ ես, այսինքն դու ես մշակում քայլերը, ծրագրային պահանջները, չգիտեմ, ակցիաները և դրա համար լիարժեք և լիովին պատասխանատվություն ես կրում և դու երբ որ քաղաքացուն կոչ ես անում մասնակցելու այդ ակցիաներին, դու գիտես ինչի համար ես դա անում ու գիտես հաշվարկված հետևանքները որն են լինելու և դու պատրաստ ես կրել ամբողջ պատասխանատվությունը։ Հիմա տվյալ դեպքում մենք մասնակից չենք այդ գործընթացին և հետևաբար մենք չենք կարող ոչ կոչ անել մասնակցելու, ոչ կոչ անել չմասնակցելու, դա անհատապես մեր բոլոր և երիտասարդները, և մեր տարածքային կառույցները, և մեր համակիրները, իրենք են որոշում, արդյոք այդ քայլերը ծրագրային կամ այդ մեսիջները իրենց ոգևորում են, թե ոչ։ Հիմա ձեզ ոգևորում են, թե ոչ։ Հա, հիմա եթե խոսենք, այսպես ասենք, հստակ քաղաքական ուժ չկա, իհարկե դաշնակցությունը առավել չափով է ներգրաված, բայց չենք տեսնում։ Ուրեմն այս մի հարցում մենք հասկացանք, որ մենք քաղաքական ուժի դերակատարություն տեսնում ենք առաջնորդման մեջ, կամ առաջնորդում ենք, կամ չենք առաջնորդում, տվյալ դեպքում մենք չենք առաջնորդում։ Հասկանալի է, ինչը տեսանելի է նաև, այո։ Հիմա արդյոք օրինակ ինձ այդ մեսիջները համոզիչ են թվում, թե չէ, այստեղ ես կասեմ մի կարևոր բան, իմ կարծիքով, այսինքն իհարկե մենք քննադատում ենք, չէ, Նիկոլ Փաշինյանին իր գործողությունների համար, մասնավորապես նաև այս բուն բողոքի ալիք հարուցած այս խնդրի վերաբերյալ, որ այդ հատվածային անհասկանալի սահմանազատումն է տավուշում, այդ հարցերի շուրջ մենք ենք խոսել, մեր քննադատությունը հայտնել ենք, այդ առումով կարելի ասել համերաշխենք, բայց քանի որ շարժումը ավելի մեծ ինչ-որ օրակարգ է ձեռք բերում, այդտեղ պետք է հասկանալ, ասենք մենք մեզ համոզում է այդ օրակարգը, թե ոչ, այդ առումով օրինակ ես համարում եմ, որ կոպիտ ասած ինքը մտել է հիմա բանի մեջ, այդ ինչ-որ հակամարտության մեջ այդ շարժումը, Նիկոլի բանի այդ կառավարության հետ, իշխանության հետ, և այստեղ պետք է հասկանալ այդ քննադատությունը ճիշտ է արվում, թե սխալ, որտեղ ես համարում եմ, որ այսօր Հայաստանը կարիք ունի, որ Նիկոլ Փաշինյանի ակնհայտ ապիկար և ինչ ասեմ
անգամ կարելի ասել հանցավոր սխալ քաղաքականության նկատմամբ բողոքը առաջնորդվի ճիշտ դիրքերից։ Օրինակի համար, հա՞։ Ինչ նկատի ունեք։ Դե ասենք, եթե օրինակի համար Նիկոլ Փաշինյանը քննադատվելու է, այսպես կոչված, պայմանականորեն ասած, հայդատական դիրքերից, այսինքն կամ մենք Հայաստանի տեսնում ենք Հայաստանի ապագա Հայաստանը, ասենք 6 վիլայետներով կամ չգիտեմ Սևրի պայմանագրի շրջանակներում կամ անգամ չգիտեմ կամ ջավախնենք ուզում միավոր միացնենք կամ անգամ խոսում ենք, ասենք այս վիճակում մենք խոսում ենք նրա մասին, որ պետք է վերադարձվի Ղարաբաղը, որը ակնհայտ ինչ ասեմ, արդեն ռեալիստական ծրագիր չի կարող լինել։ Դա միայն ուժեղացնում է Նիկոլ Փաշինյանին, եթե քննադատությունը այդ դիրքերից է։ Բայց դուք չեք տեսնում, որ դա չի օրակարգում։ Ավելին, իշխանությունները ու իր իշխանամերժ շրջանակները այդ թեզերը գցելով ու իբրև թե շարժման մասնակիցները դա են պահանջում, այդ պահանջներն են ներկայացնում, իրենք մանիպուլացնում են, որտեղ պահանջ է դրվել, հստակ հրաժարականի պահանջի մասին է խոսվել, սահմանազատման մասին Բագրատ Սրբազանը դեմ չէ արտահայտվել, այլ ասել է, պետք է դա լինի ոչ թե հակաիրավական այս գործընթաց պետք է լինի, այլ պետք է որոշակի պայմաններ ապահովեն։ Տեսեք, Փաշինյանը մանիպուլացնում է եւ իր շրջապատը, ասում է, տեսեք, Բագրատ Սրբազանը կաթողիկոսը չեն ուզում սահմանազատում, դա էլ է սուտ, կամ միջազգային իրավունքի մասնագետները բացատրում են, թե օրինակ դույն Արցախի հարցը ինչու փակված չէ, ԿՊԱ-ականները ասում են, հա, ասում են, հեսա գնում ենք Արցախը հետ վերցնենք։ Հասկանում եք ինչ եմ ասում։ ԿՊԱ-ական, հա, չէ, բայց ԿՊԱ-ականները նման մեղադրանք են ինչ-ի՞ս, բայց սխալ է թե ճիշտ է, բայց ես նոր ստացա ինֆորմացիա, որտեղ չգիտեմ, ցիտ մեջ վերում էր Սրբազանի խոսքից նրա մասին, որ խաղաղության պայմանագրի մեջ պետք է ընդգրկվի նաև Արցախի վերադարձը։ Եվ եղել է նաև կոչ հրապարակում, որ մենք ոսկեպարի միջոցով դեպի Արցախ ինչ-որ sense մի բան է ասվել մոտավորապես, որը ասում եմ ձեզ, չնայած ես ընդունում եմ, որ շարժումը փորձում է եւ ինքը Բագրատ Սրբազանը եւ որոշ հրետևներ փորձում են բացատրել, որ իրենք դեմ չեն ընդհանրապես համանազատման, այլ կողմ են ճիշտ կառուցված համանազատման, ես դա լսել եմ, դրա համար եմ մեջ բերում, բայց որոշ արտահայտություններ, մասնավորապես այն, ինչ որ ես ցիտեցի, ես կարծում եմ դրանք թույլատրում են իրենց մեսիջը, ինչ առումով, ես նորից եմ ասում։ Նայեք, մենք երբեք չպետք է թույլ տանք Նիկոլ Փաշինյանին բաժանել Հայաստանի հանրությունը, այսպես ասենք, երկու ճամբարների, մեկը դա խաղաղասեր ռեալիստների ճամբարն է, իբր թե, եւ մյուսը դա հայդատական արկածախնդիրների, այսինքն Նիկոլ Փաշինյանի ամենամեծ ուզածը հենց դա կլիներ, որ այդպեսի բաժանում լիներ, որովհետև գիտեք ինչ, մարդիկ հասկանում են ինչ վիճակում ենք մենք գտնվում, հասկանում են, որ պետք է, այո, պետք է այնուամենայնիվ ընդունել ինչ որ իրողություններ, որոնք իդեպ ձևավորվել են Նիկոլ Փաշինյանի վարած այդ, ասում եմ, հանցավոր սխալ քաղաքականության արդյունքում, այդ ընդունում են, բայց դրանք ձևավորվել են, եւ այդ նոր ձևավորված իրականության մեջ պետք են ռեալիստական մոտեցումներ։ Հիմա եթե օրինակի համար, որպես օրինակ եմ վերում, եթե որպես խաղաղության պայմանագրի ստորագրման նախապայման դրվում է Արցախի վերադարձը, դա նշանակում է խաղաղությունը անհասանելի է։ Պարոն Սրամյան, ես առաջարկում եմ դա չքննարկել, քանի որ ես ինքս չեմ լսել, ակտիվորեն հետևում եմ եւ որևէ բան հիմա այս օրերին կարդալիս կամ եթե աչքովս ընկնում, անպայման ուզում եմ ախտյուրը իմանալ, որովհետեւ իշխանությունները հիմա վերագրում են բաներ, հավլիցի ես Սրբազանի պաշտպանը չեմ, բայց քաղաքական հայտարարություններում զգուշ է, նույնիսկ Նիկոլ Փաշինյանը եթե ասուլիսում ստում է եւ վերագրում վեհապար հայրապետին կամ մյուս արքեպիսկոպոսներին խոսքեր, որոնք նրանք չեն ասել, հա, օրինակ ահավասիկ սահմանազատման մասին, ես նույնիսկ եթե իմանայի կբերեի երկու տեքստներ բառացի կասեի, ես երջանիկ կլինեմ, եթե ես սխալված լինեմ, հասկանում եք, դրա համար դեռ այս դեպքում այսինքն այդպես են ասում, ասում են, ահա, ուզում են գնան Արցախը գրավեն, համարում ենք, որ այդ բաները
այդպես չեն մատուցվել, ոնց որ իրականում ասվել են, ուրեմն ես իմ ասածը հետևյալ ձևով ձևակերպեմ, որ Հայաստանում Նիկոլ Փաշինյանի նկատմամբ քննադատությունը եւ որևէ արդյունավետ շարժում կարող է լինել միայն այն պայմաններում, եթե այդ շարժումը որթեգրի խաղաղասեր ռեալիզմի պլատֆորմա։ Այսինքն մենակ այդ դեպքում է, հենց որ Նիկոլը բաժանեց հանրությունը, այսինքն ստացվեց, որ ինքը ոնց որ բանն է, այն խաղաղասեր ռեալիստների ղեկավարն է, իսկ այն մնացածը հայդատական արկածախնդիրներ են, այդտեղ Նիկոլը հաղթում է, ասեմ, ինչի պատճառով, որովհետև անգամ մտածող ռեալիստ նորմալ քաղաքացիները բացարձակապես չընդունելով Փաշինյանին, իր վարած քաղաքականությունը անգամ արգահատելի համարելով նրան եւ այլն եւ այլն, եթե ընտրությունը պիտի կատարեն, եթե այդպեսի ծանր ընտրության առաջ են դրում, այդ աղավաղված խաղաղասեր ռեալիզմի քաղաքականության, որ իբր թե տանում է Նիկոլը, եւ բանը բախտախնդիր ազգայնականների միջև, իրենք ընտրելու են, մեծամասնությունը ընտրելու է ցավոք սրտի այդ բանը։ Ուզում եմ դրա համար ասում եմ, եթե մենք ուզում ենք, որ կոպիտ ասած հաղթենք Փաշինյանին եւ Փաշինյանականությունը, մենք պետք է ձևավորենք հասարակության մեջ հզոր մի հարթակ, բանի այդ քաղաքական հարթակ, որը Փաշինյանին քննադատում է հենց խաղաղասեր ռեալիզմի տեսակետից։ Հենց դա լինի, համարեք Նիկոլը երկար չի քաշի։ Դա արվում է, դրա համար եմ ասում, այսինքն քարոշչական հիմի պատերազմ է գնում, իշխանությունները ամեն քեր փորձում են ցույց տալ, այ տեսեք Նիկոլը խաղություն է ուզում, իսկ Բագրատ Սրբազանն իր պայքարով մոտեցնում է պատերազմը։ Հասկանում եք, այս կեղծ թեզերն են գցում հասարակության մեջ եւ մարդկանց վերագրելով հայտարարություններ, որոնք նրանք չեն արել։ Սա եմ ուզում ասեմ, այսինքն մենք չենք ուզում մտնել։ Օրինակ մի հայտարարություն դուք չեք կարող հերքել։ Որը որ ասեց իր, կարծես թե քիչ թե շատ նորմալ կառուցված ելույթում, այդ երկրորդ հանրապետի ժամանակ, վերջում եղավ այդ էմոցիոնալ պորտկումը, որ եկեք ոսկեպարի միջոցով դեպի Արցախ ինչ-որ sense մի բան հնչեց, հուզական մի քիչ։ Բան, որը էմոցիոնալ, որը մի քիչ ավելորդ էր։ Չեմ բացառում, որ հնարավոր է դա ուղղակի մի հատ էմոցիոնալ ոնց որ բաներ պորտկում էր, որը նետված էր հատուկ նաև այդ ազգայնական կամ հայդատական դիրքերից միացած մարդկանց, բայց քաղաքականությունը այդպեսի բան է, կոշտ բան է։ Դու չես կարող, ասենք 90% քո ելույթի կամ 99 կառուցես մի պլատֆորմի վրա, հետո մի ֆրազ ասես, որը այդ պլատֆորմը ջնջում է, այդպես բան չի լինում։ Քաղաքականության մեջ այո, պետք է մի քիչ կոշտ եւ հստակ քո դիրքը պահես։ Եվ եթե ես ուղղակի սա ասում եմ ընդգծելու համար, որ Փաշինյանին եւ Փաշինյանին դեմագոգիան եւ Փաշինյանի այս իրականում ոչ թե խաղաղասեր ռեալիստական, այլ ինչ ասեմ, անգլուխ նաթ այս խաղաղություն չբերող զիջումների այս քաղաքականությունը կարելի է հաղթահարել եւ հաղթել նրան գլխավորապես այդ գաղափարական դաշտում, միայն եթե անդիմադիր ուժը, նրան քննադատող ուժը, նրան հակառակորդ դարձած ուժը, որը հավակնում է դառնալ ժողովրդական շարժման ղեկավար, հանդես գա խաղաղասեր ռեալիզմի տեսակետից, որն է, որ մենք այո համարում ենք, որ Հայաստանի անվտանգությունը պետք է փնտրել նաև Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ վերջնական հաշտության, խաղաղության բաներում, այդ կոնտեքստում, բայց մյուս կողմից դա չի նշանակում, որ մենք պետք է մեր ինքնությունը հանձնենք, մենք պետք է գնանք անիմաստ ագրեսորի խաղաղացման անիմաստ ինչ-որ զիջումների, այսինքն անընդհատ հանձնողականությամբ դու խաղաղություն ես հասնելու, ինչին ես հասնելու, դե դրա համար է մեր քննադատությունը հենց դա է, որովհետև եթե դու գնում ես խաղաղության, դու պետք է այդ խաղաղության բերելու ստրատեգիա ունենաս, այսինքն դու պետք է ասես, որ լավ, մենք թեկուզ այս զիջումները կամ
ինչ որ փողզիջումներ պետք է անենք, բայց դրանից հետո ունենալու ենք խաղաղություն։ Փաշինյանը ոչ մի նման բան չի ասում։ Ինքը ասում է, հա, մենք գնում ենք դեպի խաղաղություն, բայց ասում է, հենց մի հատ զիջում անենք, դա չի երաշխավորելու, որ պատերազմ չի լինի մյուս օրը։ Բայց այս բանը անենք, մի հատ քայլ կլինի դեպի խաղաղություն, մեզ հետո լեգիտիմությունը կպաշտպանի, ես կպաշտպանեմ, այսպես աբսուրդ ինչ որ բացատրություններ, որոնք դեպի խաղաղություն չեն տանում, որովհետև չի երևում վերջը։ Այսինքն պարշի շրջանակը զիջումների, որ մենք պետք է անենք, որից հետո մենք ունենք արդեն երաշխավորված խաղաղություն երկրի շուրջը եւ տարածաշրջանում։ Այ այսա, որ այս դիրքերից է պետք քննադատել նրան, եթե մենք ուզում ենք շահենք հայ ժողովրդի մեծամասնության համակրանքը, մենք պետք է այդ ուղղությամբ գնանք։ Պարոն Զրաբյան, իհարկե ես հասկանում եմ, ինչպես ասում են, նույնիսկ արդեն տասնյակ տարիների ձեր քաղաքական դիրքորոշումների տարբերությունը եւ հակամարտությունը հայդատի կամ դաշնակցության նկատմամբ, բայց այդ գաղափարները ոչ միայն հայդատականներն են ասում, այսպես ասեմ, եւ գուցե հիմնվում են նաեւ նրա վրա, որ այդ թվում միջազգային փորձագետներ լինեն, միջազգային իրավունքի մասնագետներ լինեն, խոսում են, որ Արցախի էջը փակված չէ, հետեւաբար գուցե ձևակերպումը մի քիչ այլ է լինում, բայց դրանք գոյություն ունեցող տեսակետներ են, որոնց տակ կան, հա, մասնագիտական տեսակետներ։ Ոչ մեկ չի ասում պատերազմելու են, ոչ մեկ չեն ասում, բան հասկանում են, որ Հայաստան այդ վիճակում չէ։ Չէ, այդպես չի։ Մի քիչ այդպես չի, շատ ներողություն եմ խնդրում։ Ասենք, ի՞նչ հաշվում Արցախը, Արցախի էջը փակված չի, բայց պատերազմով չեն գնալու։ Իսկ շատ ներողություն, իսկ ո՞նց կարելի է Արցախը հետ բերել, կամ ո՞նց կարելի է արցախցիներին հետ բերել Արցախ։ Միակ տարբերակը այն է, որ ադրբեջանական ինքնիշխանություն այդ տարածքում չլինի, որովհետև ոչ մի նորմալ արցախցի չի վերադառնա այնտեղ, եթե գիտի, որ վերադառնում է մի հատ ռեպրեսիվ ռեժիմի իշխանության տակ, որտեղ իր երեխուն կարան տանեն բանակ, որտեղ իր երեխուն կարան հետապնդել, որտեղ միջազգային իրավունքն ու դիվանագիտությունը անելիք չունեն, միջազգային իրավունքը հատկապես սա է մասը։ Մեր կարելի է բազմաթիվ պահանջներ դնել, օրինակի համար։ Նույն էթնիկ զտման հարցը, ոչ թե հայցերը հետ վերցնել։ Օրինակի համար գույքային պահանջներ, այդ մարդիկ թողնեն մեծ բաներ, սեփականություն ունեցված եւ այլն։ Ոչ միայն, այսինքն հանցագործությունների մասեր խոսել, նույն ֆոսֆորային զենքի եւ այլն եւ այլն, ոչ թե դատարաններ դիմել եւ այլն եւ այլն, բայց ես խոսում եմ բուն հարցի մասին։ Արցախի վերադարձ ձևակերպենք, թե Արցախցու վերադարձը Արցախ, սա եկեք հստակ լինենք, սա հնարավոր է միայն այդ տարածքում Ադրբեջանի ինքնիշխանության սահմանափակման պայմաններում։ Կլինի դա ուղղակի իրենց զորքերը այնտեղից հանելով, կամ ասենք ինչ որ միջազգային շատ լուրջ դիտորդների, ստրուկտուրաների ինչ որ թափանցում այդտեղը եւ այնպիսի միջազգային մեխանիզմների հաստատում, որոնք շատ լուրջ երաշխիքներ են տալիս եւ վերահսկում են մարդու իրավունքների, կյանքի իրավունքի եւ այլն այդ բոլոր իրավունքների իրականացման ընթացքը։ Այ այդ Ադրբեջանը չի համաձայնվի երբեք առանց պատերազմի, առանց պարտվելու պատերազմում նման սահմանափակումների գնալու, ես պետք է հասկանանք։ Ռեալ Ադրբեջանը շատ հասկանում եմ, բայց նաև հասկանում եմ արտաքին ճնշումների, դերակատարների ճնշումների եւ այլ հարցերի շրջանակում կարող է ինչ ասեք լինի։ Որևէ ադրբեջանական այս պահին թքած ունի գուցե։ Չէ, կներեք, ինչ հաշվում այս պահին։ Թքածա ունենալու միշտ։ Ես ասում եմ, որ Արցախի վերադարձ առանց պատերազմի Ադրբեջանի հետ հնարավոր չի։ Իհարկե պետքա պահպանել այդ բանի, Արցախի իրավունքների այդ արտարտման քաղաքականությունը, դրա մասին խոսել, չգիտեմ, դրա հետ կապված փոխհատուցումների եւ այլն, այսինքն իրանց իրավունքների մասին բոլոր հնարավոր ֆորմատներում եւ այլն պետք է խոսել, բայց դնել այդպեսի նպատակ, որ մենք կարող ենք վերադառնալ Արցախ, գիտեք, առանց պատերազմի, դա արդեն ռեալիզմ չի։ Հետեւաբար, երբ որ երկրի կառավարման հավակնող քաղաքական ուժը նման նպատակ է արտահայտում, դա
իսկապես շատերի կողմից, մեծամասնության կողմից, այդ նաև այն մարդկանց կողմից, որոնք հիմա մեծամասնություն են, որ համարում են, որ ստեղծված վիճակում Հայաստանին ամենաշատը անհրաժեշտ է խաղաղություն, այդ մարդկանց կողմից բուրըն արձագանք երբեք չի ստանա։ Եվ սա կվերի, ասում եմ, Փաշինյանի հաղթանակին, եթե սա չուղվի։ Քաղաքական ամբողջ ովանդակությունը հայտնի չէ, որ այսպես պատարիքներ թեկուս փորձում ենք քաղել, հա, որպեսզի վերլուծություն անենք։ Հիմնական պահանջը, որը ներկայացվեց նաև Բագրատ Սերբազյանի կողմից, գուցե ինքը նույնիսկ ասաց, որ դա չէր պլանավորել ասել, բայց հրաժարականի պահանջն է։ Այս հարցում Հայազգային կոնգրեսը համակարծիք է։ Դե մենք ասել ենք, որ ասենք իմ ասածն էլ չբերեմ, ասենք առաջին նախագահը ասացա, որ այդ մարդը ազգակործան պատուած է։ Բնականաբար քաղաքական ուժը, որը համարում է իրան ազգակործան պատուած, չի կարող համարի, որ Փաշինյանը պետք է մնա այդ ղեկավար պաշտոնում։ Խնդիրը այլ բանի մասին է, թե ինչպես ենք մենք պատկերացնում Հայաստանի քաղաքական տրանսֆորմացիան, այն վիճակի, որտեղ մենք ունենք Փաշինյանին փոխարինած իշխանություն, որը կառավարման լրիվ ուրիշ որակ է ապահովելու։ Խնդիրը այստեղ է։ Այսինքն, գիտեք ինչ, հա, սկզբունքորեն մենք էլ ենք կողմ, որ Փաշինյանը հեռանա։ Հարցը կարող է լինի միայն հետևյալ բանի շուրջ, իսկ մեթոդները որն են, ինչ մեթոդներով ենք հեռացնում։ Օրինակի համար, եթե հնարավոր է, որ եթե մենք որպես Փաշինյանին հեռացման գործիք պարալիզացնենք ամբողջ երկիրը, եւ դա իրականում բերի Ադրբեջանի հարձակմանը։ Դա էլ է իշխանության թեզը։ Հա, ի՞նչ անենք, բայց այնպես չի, որ նրանք ամեն հարցում, իրենք ճշմարտությունն էլ, սուտն էլ, ճշմարտությունն էլ իրենց պրոպագանդայի համար ծառայեցնում։ Ասեմ ավելին, Ադրբեջանից, Թուրքիայից տարբեր պաշտոնյաների հայտարարություններին, եթե հետևեք, նույնիսկ որոշ տեղերից պատրաստակամություն են հայտնել, որ կգանք Փաշինյանի իշխանությունը կպահենք, էդ էլ է ասել։ Ես գիտեմ դա։ Այսինքն Փաշինյանը Ալիևի հետ հատուկ կապել ունի, կարող է նույնիսկ ես եմ ասել ու հիմա էլ կրկնում եմ, որ այսօր Փաշինյանը ստանձնել է Թուրքիայի եւ Ադրբեջանի խոսնակի դերը, շահերի լոբիզմի եւ նրանց օրակարգի անցկացման դերը։ Ես ասացի, ես ինքս եմ ասել, հիմա կներեք, օրինակի համար դա այնքան ակնհայտ երևաց, ասենք 24-ին ապրիլի իր ելույթի ժամանակ, այդ ցեղասպանությանը նվիրված, որտեղ ինքը մի անգամ օգտագործում է ցեղասպանությունը բառը, մնացած բոլոր դեպքերում օգտագործում են մեծ եղեռնի բառը, իրեն պահման են, ոնց որ պահում էին առաջ Ամերիկայի պրեզիդենտները, երբ որ փորձում էին խուսափել ցեղասպանության բառի արտասանելուց, այդ միջև ճանաչումը Միացյալ Նահանգների կողմից, բայց դա չի կարևոր, նա տալիս է այնպեսի գնահատականներ, որը բերում է նրան, որ անգամ ցեղասպանության կանխարգելման այդ հայտնի Լեմքինի ինստիտուտը, հաստատությունը հատուկ հայտարարություն է անում, որ այս Նիկոլ Փաշինյանը իր հայտարարությամբ փաստորեն պատասխանատվությունը ցեղասպանության համար դնում է հայ ժողովրդի հիմարության վրա։ Ըստ էության է դա։ Ամբողջ մեղքը հայ ժողովրդի։ Առաջին անգամ է սենց բաներ ասվել հայոց, հայ ղեկավարների կողմից, հասկանում եք։ Այսինքն ստեղ երևում է, որ Փաշինյանը ու դա բան է, կոմպլեքս է, որովհետև այդ Ուլեմկինի ինստիտուտի հայտարարությունը սրա մասին խոսում է, որ բացի Փաշինյանի այս անհեթեթ հայտարարության 24-ի ապրիլի հետ կապված, նաև կան հայտարարություններ իր թիմակիցների, Հովիկ Աղազարյանի եւ Անդրանիկ Քոչարյանի, որոնք բառացիորեն այն թեզներն են առաջ տանում, որը տասնյակ տարիներ տարել է Թուրքիան, ժխտելով ցեղասպանության ամբողջ նույն նարատիվներն է, այո։ Հա, իսկեն մենք այստեղ էլ գիտեք ինչ, էլի գալիս է այդ հարցը, որն է ռեալիստական մոտեցումը։ Իհարկե ռեալիստական չի հայդատական մոտեցումը, որ մենք պետք է, չգիտեմ, պահանջենք մեր այդ վեցը վիլայետի, որպես մեր
հայրենազուրկ եղած մենք որպես ժողովուրդ, դրանք պետք է հետ վերաբանանենք եւ այլն, դրանք ասենք որևէ հերանակար չունեցող քաղաքական պնդումներ են, Սևրի պայմանագիր, չգիտեմ, Վերցվիլայետ եւ այլն եւ այլն, բայց մյուս կողմից դա չի նշանակում այն ծայրահեղությունը, որի մեջ ընկել է Նիկոլը, որը փաստորեն Թուրքիայի եւ Ադրբեջանի իշխանությունների հուսումով փորձում է ընդհանրապես համաձայնվել թուրքական ռոպագանդայի տեսակետների հետ, դեռ քիչ է հենց մնալ փաթաթել դա սեփական ժողովրդի վզին։ Մինչդեռ ասենք 90-ական թվականներին մենք դրեցինք այնպեսի ցեղասպանության, ուրեմն այդ հարցի շուրջ, այնպեսի քաղաքականության հիմքերը, որոնք շատ ռեալիստական էին, որոնք մեր ինքնության հետ հակամարտության մեջ չէին մտնում։ Մենք ասում ենք ցեղասպանությունը եղել է 95 թվականին, մենք կառուցեցինք ցեղասպանության թանգարանը, անցկացրեցինք ցեղասպանության 80-ամյակին նվիրված այդ գիտաժողով ցեղասպանագետների, տենց որ հրավիրեցինք ամբողջ աշխարից, այսինքն մենք ընդունում ենք, ճանաչում ենք, հարգում ենք հիշատակը եւ այլն եւ այլն եւ այլն, բայց մենք չենք ասում, որ Թուրքիայի հետ մենք երբեք մեր հարաբերությունները չենք բարելավի, քանի դեռ իրենք չեն ճանաչել ցեղասպանությունը։ Մենք ասում ենք, եկեք գնանք այդ փոխադարձ, այսպես ասենք, չհամաձայնվելու համաձայնության քաղաքականությամբ։ Դուք եթե համարում, դա ձեր խնդիրն է, դուք մեկը պատմության առաջ պիտի պատասխան տաք, այդ ավելի ճիշտ կլինի, դուք մտածեք դրա մասին։ Մենք համարում ենք ցեղասպանություն եղել է, ամբողջ աշխարհը համարում է ցեղասպանություն եղել է, ցեղասպանագետները համարում են, որ եղել է, եւ այդ փաստից մենք չենք հրաժարվելու։ Հասկանում եք, եւ բայց այդ անհամաձայնությունը այդ հարցի շուրջ չպետք է խանգարի հարաբերությունների կարգավորման։ Այսա ռեալիստական մոտեցումը։ Այն ինչ որ անում է Փաշինյանը, դա ինքնությունը ժխտելու, հայկական ինքնությունը ժխտելու քաղաքականություն է, դա արդեն լրիվ ուրիշ բան է։ Եվ սա բնականաբար անընդունելի բան է, եւ այս տեսակրից մենք իրենց պետք է քննադատենք, բայց ես նորից եմ ցույց տալիս, որ քննադատությունը Փաշինյանի հանցավոր, սխալ, ապիկար, ապաշնոր քաղաքականության նկատմամբ ինչ որ իմաստով դավաճանական էլ է համարվում, որովհետեւ երբ որ դու ինքնությունը մերժում ես քո երկրի պատմությունն ես մերժում եւ այլն, ընդհանրապես բազմաթիվ քայլեր ես անում, որոնք ուղղակի ինքնության դեմ են ուղղված, այդ քաղաքականությունը պետք է նորից քննադատել ռեալիստական դիրքերից, այսինքն այն դիրքերից, որը մենք գտնվում ենք հիմա կոնկրետ աշխարհակաղակական իրավիճակում, եւ մեր բանը, մեր հարցերը Թուրքիային ու Ադրբեջանին պետք է ճիշտ դրվեն, հասկանում եք, ոչ թե հայդատական կլասիկ, հայդատական եւ վտանգավոր ձևով։ Այնտեղ դեռևս այս պայքարի ընթացքում, որովհետեւ մասնագիտության առումով, աշխատանքի բերումով, ամենօրյա ռեժիմով հետևում են, դեռևս քաղաքական բովանդակությունը չի ներկայացվել, հա, այսինքն զրույցներ են տեղի ունենում, ես գիտեմ, եւ ինքն էլ Բագրատ Սրբազյանն էր հայտարարել տարբեր հանդիպումների մասին, իդեպ որքան գիտեմ, դուք էլ եք զրուցել, չէ՞, Բագրատ Սրբազյանի հետ, առիթ ունեցել եք զրուցելու, հասկանում եք, եւս բովանդակությունը քաղաքական չի հայտարարվել, միակ բանը, որ հնչել է այսպես, հա, դա եղել է հրաժարականի պահանջը, դեռևս մնացած ուղղակի զրույցներ են կամ ելույթներ են եղել, բայց իհարկե մեզ հետաքրքիր է լինելու բազմաթիվ հարցեր, հա, հետագայում, երբ որ հասկանալի լինի, ով է առաջնորդելու կամ վարչապետի թեկնածուն ով է լինելու, բազմաթիվ հարցեր են առաջ գալիս, եւ ըստ այդ քաղաքական ինչ օրակարգ է ունենալու, միգուցե այդ ժամանակ ձևակերպվեն հարցերը։ Հիմա եկեք այսպես անենք, ես չեմ ուզում հիմա հայտնվել Բագրատ Սրբազյանի քննադատի դերում, ասենք եթե մենք շատ խորանանք այս թեմաների մեջ, կարող ենք ինչ որ վիճենք, գտնենք ինչ որ սխալներ կամ սխալ ուղերձներ եւ այլն եւ այլն, ես չեմ ուզում, ես ընդհանրապես ասում եմ, որ ճիշտ կլինի, որ այսպես լինի, այնպես ինչպես ես ասում եմ, եկեք հենց որ դրանով բավարարվենք եւ մեր ասելիկը հետեւյալն է միայն, Փաշինյանին հաղթելու համար եւ իսկապես անցնցում ձևով հերացնելու համար պետք է
ճնշող մեծամասնության, մեր հանրության ճնշող մեծամասնության աջակցությունը։ Այդ իդեպ, այդ աջակցությունը եթե որևէ ուստանա, դա բանալի է նաև անցնցում փող բանի իշխանապողության, որը կբացառի այդ նաև այդ պատերազմական վտանգները Ադրբեջանի կողմից, էլ չասած, որ Ադրբեջանը չի էլ կարողանա նաև ամբողջ հանրությանը եւ սեփական հանրությանը եւ ամենուրեք ներկայացնի, որ ահա մանում Հայաստանում իշխանության են ուզում գան ինչ որ արկածախնդիրներ, ռևանշիստներ։ Մի պահ կար Փաշինյանի թիմը, ԿՊ-ն եւ Ալիևը, Չավուշօղլուի թիմը հենց այստեղ բողոքի ակցիայ լինում, հրաժարական էին պահանջում Փաշինյանի, ասում էին, ահա ռևանշիստներ են։ Հիմա ըստ Ալիևի եւ Փաշինյանի, եթե դուք պահանջում եք, կողմեք Նիկոլ Փաշինյանի հրաժարականին, ուրեմն դուք էլ եք պարոն Զորաբյան ռևանշիստ։ Գիտեք ինչ, հասկանում եք ինչ եմ ասում։ Մեզ ոչ ոք նման վիճակի մեջ չի կարող դնել։ Ոչ ոք։ Որովհետև մենք ի սկզբանե շատ ճիշտ ռելսերի վրա ենք դրել մեր բոլոր պահանջները, բոլոր ձևակերպումները, մեզ ոչ ոք չի կարող մեղադրել արկածախնդրության մեջ, նախահարցակ լինելու, ագրեսոր լինելու, միջազգային իրավունքը խախտելու եւ ինչ ասեմ, աշխարհի համար անհասկանալի լեզվով խոսալու եւ այլն, եւ ոչ ռևանշիզմի մեջ, ոչ հայդատականության մեջ։ Մագրատ Սրբազան ինչ որ բան է խախտել։ Ոչ ռևանշիզմի մեջ, նա այդպես մոդա։ Նկատի ունեմ, Մագրատ Սրբազանը պատասխանել է այդ, այսպես ասած, խոսույթին, որովհետեւ ով որ եթե օրինակ հրաժարականն էին պահանջում հրամանատարները, սպայական կազմը, Նիկոլ Փաշինյանի, Չաուշօղլին այնտեղից ասեց ռևանշ է, ԿՊԱ-ականները այստեղից թութակի պես կրկնեցին։ Դե ուրեմն եկեք այսպես ասենք, պատասխանելու այնպեսի ձևեր պետք է ընտրվեն, որոնք նման մեկնաբանությունների որևէ հնարավորություն իսպառ բացառում։ Այսինքն չպետք է որևէ մեկը ցիտի եւ ասի, ահա տեսնում եք, Մագրատ Սրբազանը ասաց, որ ինքն էլ է ռևանշիստ։ Չպիտի դες բան լինի։ Այսինքն դե սա քաղաքականություն է, կարող է դա մի քիչ ամփորձությունից է գալիս, ես բան չունեմ ասելու։ Բայց եթե քաղաքական ուղերձը պետք է լինի շատ հստակ, բացառի նման թերի մեկնաբանություններ։ Էս շատ կարևոր բան է։ Չեք ստացել այդ մեսիջները։ Հիմա օրինակ նույն ԿՊԱ-ականներից ասում են, փորձում են Հայաստանում ոչ ժողովրդավարական ճանապարհով հեղաշրջում իրականացնել, գլխավոր դերակատարեն դարձել եկեղեցուն, ասում է, ասենք, թափառախումբը, այս ԿՊԱ-ականները շատ կեղտոտ ռոպագանդա են սկսել։ Դե դա եմ ասում։ Բանի դեմ, Սրբազանի, Մագրատ Սրբազանի դեմ, իրաշարժման դեմ շատ կեղտոտ ռոպագանդա է դա, ընդ որում տեղ-տեղ բարոյականության սահմանները անցնող, որովհետև դա ոչ միայն սուտ է, դա նաև արդեն զրպարտություն է եւ այլն եւ այլն։ Ես ընդհանրապես ասում եմ, որ պետք չէ իրենց նյութ տալ, որտեղ որոշ դեպքերում իրենք կարող են հենվել կոնկրետ մեջբերումների վրա եւ ինչպես ասացի, շահարկել սեփական ռոպագանդայի համար եւ կեղծիկը եւ ճշմարտությունը։ Պետք չէ հնարավորություն տալ, եթե մենակ կեղծիկն են օգտագործում, այդտեղ իրենք պարտվում են։ Իսկ եթե հնարավորություն է տրվում նաև ճշմարիտ փաստերը օգտագործել նրա դեմ, այդտեղ խնդիր է առաջանում, որի համար ես ուղղակի նախազգուշացնում եմ եւ սա պետք է անցնել ոչ թե որպես քննադատություն, այլ որպես խորհուրդ։ Սա խորհուրդ ընկալեք, որ խորհուրդ շարժմանը, Սրբազան, Բագրատ Սրբազանի շարժմանը, որ պետք է շատ, մենք գիտեք, ժամանակակից աշխարհում ենք ապրում, որտեղ կան, գործում են ինչ-որ քաղաքական կանոններ, այդ կանոնների շրջանակում պետք է զգույշ լինել ու ճիշտ մեսիջներով հանդես գալ։ Ոչ մեկին պետք չի տալ չարախոսելու հնարավորություն, ոչ Նիկոլական ԿՊ-ին, ոչ Ադրբեջանին։ Պետք չէ Ադրբեջանին նաև պետք չի բան անել, ստեղծել նրանց մոտ տպավորություն, որ խոսքը գնում է ռևանշիզմի մասին։ Նաև անգամ եթե իրենք ուղղակի ուզում են դա շահագործեն, շատ լավ, ուրեմն պետք չի իրենց այդ հնարավորությունը։ Ես ուզում եմ ասեմ, որ նրանց համար այդ բոլոր նշված, հա, Ադրբեջանի, Ալիևի, Նիկոլի, ԿՊ-ի համար առիթ պետք չի, իրենք դա կստեղծեն։ Հիմա ես օրերով հետևում եմ ինքս, դուք էլ եք հետևում որոշակի այս պայքարին։
ոչ ժողովրդավարական որևէ դրսևորում ունեցել է այս շարժումը։ Չի եղել, չէ, բայց ԿՊԱ-ականները, հա, տարածում են նման բան։ Ուզում եմ ասել, նրանց համար նույնիսկ չեղածները ինչ որ առիթ կստեղծեն ու այդ կեղծիկը տարածեն, եթե տրվենք դրան։ Ես ասացի, ես ինքս քննադատեցի Փաշինյանին իր ռոպագանդան կեղծ անբարոյական հնարքների համար։ Ես ինքս դա ասում եմ։ Ես բայց կեղծ անբարոյական հնարքները չեն անցնի երբեք, որովհետև ի վերջո ժողովուրդը կարողանում է ճիշտը սխալից զատել։ Բայց եթե որոշ սխալ արտահայտություններ հնարավորություն են տալիս նրանց նաև ճշմարիտ փաստերը օգտագործել որպես Բագրատ Սրբազանի շարժումը թիրախավորելու համար, դա արդեն լինում է սխալ ձևակերպված մեսիջի պատճառով։ Ես ասում եմ, այ եթե դրանից կարողանան ազատվեն, շատ ավելի անխոցելի կլինեն։ Ու ամենակարևոր հաղթանակը իրանց են կլինի, որ հանրության շատ ավելի լայն շերտեր կմտնեն այդ գործի մեջ։ Հասկանում եք, սա է կարևորը։ Այդ մի բան էլ ասեմ, շատ ուղիղ ասեմ, այդ բոլոր ասենք ազգայնականները, հայդատականները, հիմա կեղծ և ճշմարիտ հարենասիրականները եւ այլն բոլոր այդ դրսևորումներով մի քիչ էլ չափազանցված, այլն բոլորը այսպես թե այնպես աջակցելու են Բագրատ Սրբազանի շարժմանը։ Բագրատ Սրբազանի գլխավոր խնդիրը շարժման, կամ որևէ շարժման, որը իր առաջ դրել է խնդիր Փաշինյանին այդ դեմագոգիկ իշխանությունը հեռացնելու խնդիրը իր առաջ դրել, ինքը պետք է փորձի աշխատել այդ եւ շահել այդ խաղաղասեր ռեալիստների մեծամասնությանը։ Այսօր եթե դու այդ ուղղությամբ սխալ ես կատարում, Փաշինյանը դրանից օգտվում է։ Ինքը իրան ինքնա հրճակում է այդ խաղաղասեր ռեալիստների, ոնց որ ընտրազանգվածի կամ այդ ժողովրդի թագավորը։ Ինքը ասում է, ես եմ միայն խաղաղություն ստեղծում, ես եմ պահպանում հայոց պետականությունը եւ անկախությունը։ Հասկանում եք, բայց դա սուտ է, կեղծիքի, այո, հասկանալի է, բայց իրան հենց այդ է պետք ապացուցել, որ դա սուտ է։ Իսկ դրա համար ապացուցելու համար, որ դա սուտ է, պետք է շատ ճիշտ ուղերձներ ներկայացնել, որոնք ճիշտ քննադատության են իրան ենթարկում, հասկանում եք, այ դա հիմա պատշաճ ձևով չի արվում։ Ինձ հետաքրքիր է, առիթ ունեցել եք Լևոն Տեր-Պետրոսյանի հետ խոսել այս շարժման մասին, ինչ տեսակետ ունենա։ Մենք միշտ էլ քննարկում ենք, ինչ տեսակետն է, ինչ կարծիքն է։ Ես կներեք, միշտ էլ նման դեպքերում պատասխանում եմ, որ դուք երևի չեք ճանաչում Տեր-Պետրոսյանին։ Տեր-Պետրոսյանը, երբ որ ասելիք ունի, ինքը չի, այդ ասելիքը երբեք չի գերադասի, որ այդ ասելիքը փոխանցվի, ասենք, իր քաղաքական զինակիցների կամ ընկերների կամ կարող է խոստակի միջոցով մի բան փոխանցի, բայց եթե ինքը ասելիք ունի, ինքը ասում է, ինքը վերցնում է այդ գործը իր վրա եւ անում է։ Լավ, այսպես ասեմ, դուք առնարման ու տեսակետները ձեր մոտ են։ Հիմա այս մաքսանենգությամբ չեմ զբաղվում, որ մեր, չգիտեմ, կոնֆիդենցիալ կամ մասնավոր զրույցներից ինչ որ բաներ բերեմ, հրապարակեմ։ Ինձնից քաղաքական մաքսանենգություն մի սպասեք։ Հա, բայց դուք միշտ կիսում եք, չէ՞, իր տեսակետը հիմնականում։ Լսեք, մենք մարդիկ ենք, որոնք կարող են նաև ունենալ հազար մի հարցում տարբեր կարծիքներ, մենք դա քննարկում ենք, դեմա կուսակցությունը տենց է գործում։ Բարձրագույն գալիս են ինչ-որ ընդհանուրի։ Հաշվի առնելով, որ ասացիք, որպես միավոր քաղաքական միավոր, դուք միշտ պատասխանատվություն եք կրել այն ամենի համար, ինչը դուք եք նախաձեռնել, կազմակերպել, որ դեպքում հայ ազգային կոնգրեսը կորոշի, օրինակ, միանալ գործընթացին, որ դեպքում, երբ որ այդ հարցերի պատասխանները տրվեն, հա, կամ եթե օրինակ ավելի լայն զանգվածներ են ներառում։ Չէ, գիտեք, այդտեղ մի հարց էլ կա, շատ կարևոր հարց է, օրինակ դուք եթե ինչ-որ մի ուժ վերցրել է, ինչ-որ գործ է անում, եւ ինքը նախապես չի եկել, ասենք, մեզ հետ, որ ասել եկեք համատեղ որոշենք անելիքները, այդտեղ մենք մեր քիթը կոպիտ ասած կոխելու իրավունք չունենք։
Այսինքն մենք ինչ ենք մարդիկ կարող է ինչ որ գործ են անում, որը մեզ բոլորից էլ լավ են անում։ Մենք ինչի՞ դիմենք։ Գնանք մեր քիթը խոթենք դրա մեջ։ Դա նաև սխալ է։ Կան այնտենց մարդիկ, կան քաղաքական ուժեր, որոնք այդ բանը ունեն, մտածողություն ունեն։ Այ մի հատ շարժում է ստեղծվել, մտնենք մեջը, ժողովրդի լեզով ասած վենա մտնենք, հետո այնպես պերեխվատ անենք, տանենք բան։ Այդ այդպեսի մտածողություն ունեցող քաղաքական գործիչներ կան։ Մենք երբեք չենք հարգել ուրիշի մեջ ու երբեք նման բան չենք արել մենք։ Մեր նախաձեռնած շարժումների մեջ փորձել են այդպես բանով նա շարժումներին բնորոշ բան է, հա, ինչ որ ուսերի վրայով, հա, թափանցել, փորձել օրակարգը իրանցով անել, տանել եւ այլն, մենք երբեք նման բան, մենք համարում ենք դա շատ վատ մոտեցում, չէ, ես ոչ մի քաղաքական գործչի, նորմալ քաղաքական գործչի չեմ համարում։ Նիկոլն էլ դա անում սողոսկելով։ Դե Նիկոլը փորձեց անել, չհաջողվեց, դրա համար էլ խզեց մեր հետ հարաբերությունները։ Դա պարզ բան է։ Պարոն Զրաբյան, խոսենք վերջին հանդիպման մասին Պուտինի եւ Փաշինյանի, մայիսի 8-ին աշխատանքային այցով Փաշինյանը Մոսկվայում էր եւ հանդիպեցին, բավական երկար զրույց էին ունեցել, բայց ինչ որ հատվածներ հայտնի դարձավ, ռուսական կողմը պարզվեց դուրս է բերելու իր սահմանապաստորաբաժանումները Հայաստանի Հանրապետության Տավուշի, Սյունիքի, Վայոց ձորի, Գեղարքունիքի, Արարատի մարզերից, որտեղ տեղակայվել էին 44-օրյա պատերազմից հետո։ Իհարկե այս փաստը իշխանական շրջանակները, մերձ իշխանական շրջանակները ներկայացրեցին որպես մեծագույն հաղթանակ, ինքնիշխանության, սուվերենության հաղթանակ, կարևոր հանգամանք, բայց փաստորեն պարզվեց, որ հիշեցրեցին շատերը նրան, որ խաղաղության պայմանագրի դեռևս նախնական տարբերակում Ալիևի ներկայացրած պահանջներից մեկը եղել է այն, որ հայ-ադրբեջանական սահմանին երրորդ երկրի ներկայացուցիչներ չպետք է կանգնեն։ Այսինքն դարձյալ Փաշինյանը Պուտինին դիմելով այդ խնդրանքով, հա, որովհետև Պիսկովն էլ ասեց, հայկական կողմի խնդրանքով է դա եղել։ Ալիևի պահանջը եւս մեկ անգամ կատարեց, հնչեցրեց Նիկոլ Փաշինյանը։ Հիմա խոսենք դրա մասին եւ նաեւ սա ինչ խնդիրներ կարող է առաջացնել։ Ինչու հենց այդ հատվածից եւ նաեւ ասվում էր, որ Փաշինյանի խնդրանքով հայ-թուրքական եւ հայ-իրանական սահմանից դուրս չեն բերվելու, այդ թվում Գյումրիում մնալու են։ Նաեւ սահմանապահները դուրս են գալու Զվարթնոց օդանավակայանից։ Որևէ քաղաքական երևույթի հասկանալու համար կամ հաշվարկելու համար ավելի լավ գործիք, քան տրամաբանությունը գոյություն չունի։ Այսինքն մենք պետք է հասկանանք տրամաբանությունը։ Նախ եւ առաջ փաստերը մի հատ հնչեցնենք, ինչ են ասում։ Այո, Նիկոլի ռոպագանդան ասում է, որ սենց մեծ հաղթանակ ռուսները վերջապես թողեցին, գնացին, բան, այդեն ռուսներն էին, որոնք հրահրում էին կոնֆլիկտը, բան, հիմա իրանք այնտեղից գնացին։ Այսինքն իրանք երբեք չեն եղել զսպիչ ուժ, իրանք եղել են հակառակը գրգռիչ, հրահրիչ ուժ, դրա համար պետք չի, որ իրանք այնտեղ ունեն, թող գնան այդպես։ Սա ուրեմն Նիկոլական ռոպագանդան է, եւ նա նաեւ մատուցում է այնպես, որ մենք գնացինք, դրեցինք այդ պահանջը, Ռուսաստանը բավարարեց։ Հիմա մենք լսում ենք Ռուսաստանը ոնց է ներկայացնում, այս վերջերս Բորտնիկովը Գոսդումայում դա ներկայացրեց եւ ընդհանրապես եղավ Պեսկովի հայտարարությունը այդ կապակցությամբ ռուսական իշխանությունները բոլոր պաշտոնական անձինք ասում են նույն բանը, որ Հայաստանը մեզ խնդրել է, որ մենք հեռանանք այդ Զվարթնոցի սահմանապահ այդ բաներից, այդ կետից եւ հեռանանք հայ-ադրբեջանական սահմանից։ Բայց նաև խնդրել է, որ մենք մնանք ԱՊՀ-ի արտաքին սահմաններում, այսինքն հայ-իրանական եւ հայ-թուրքական։ Հիմա հայկական կողմը դա չի մերժում, այսինքն այս երկու վարկածը, ռուսական եւ հայկականը, որ իրար հետ միացում է, ստացվում է, ահա, պատկերը է սա, որ հայկական իշխանությունները հիմա խնդրել են, թե ինչ են արել, դրել են հարց, որ այս հայ-թուրքականում մնացեք, հայ-իրանականում մնացեք, բայց այս տեղերից դուրս եկեք։ Եվ ռուսները բավարարել են դա։ Այսինքն սա, որը երկու կողմն էլ հաստատում են։ Հիմա հարց. Ինչու է Հայաստանը դրել նման պահանջ եւ ինչով այդքան ուրախացել, որ այդ բանը տեղի ունեցել։ Հարց առաջին.
Եթե դու գտնում ես բանակցությունների մեջ Ադրբեջանի հետ, գտնվում ես մի վիճակում, երբ որ շատ զգայուն հարցեր ես լուծում, որում հենց Նիկոլ Փաշինյանի խոստովանությամբ այդ հարցերի չլուծումը կարող է ամեն օր պատերազմ բերի։ Այդ դեպքում ռուսական զորքերի ներկայությունը հայ-ադրբեջանական սահմանին ուժեղացնում է մեր բանակցային դիրքերը, թե թուլացնում է։ Շատ բնական հարց է, չէ՞, որովհետև ցանկացած մարդ նախև առաջ այդ հանգամանքը պետք է հաշվի առներ։ Հիմա, եթե համարում ենք, որ ես համարում եմ ինչ է լինի Ռուսաստանի պահվածքը, ինչ շահեր էլ ընդեղ լինեն, այնուամենայնիվ այսօրվա վիճակում ռուսական զորքերի ներկայությունը այնտեղ որոշակի զսպիչ դեր խաղում է, առնվազն մենակ նրանով, որ դնում է իրավիճակի սրման համար պատասխանատվությունը նաև Ռուսաստանի վրա։ Այսինքն ինքը այնուամենայնիվ ինչ որ զսպիչ դեր կատարում է։ Հասկանալի է, որ Ալիևը չի ուզում, որ այդ ռուսական զորքերը այնտեղ գտնվեն, որովհետև նրանք խոչընդոտ են հանդիսանում իր ինչ-ինչ նպատակների համար։ Բայց ասենք մի պահ ընդունենք, որ իրանք զսպիչ դեր չեն կատարում, այլ իրականում իսկապես բան են, հրահրիչ, Հայաստանի սուվերենիտետի դեմ աշխատող ուժեր են, այդ դեպքում մի հատ ուրիշ հարց է ծագում, այսինքն ռուսական ուժերը արևմտյան ֆրոնտում խաղում են երաշխիք տվող, ինքնիշխանության երաշխավորի, բանի, տենց զսպողի դեր արևմտյան և հարավային սահմանում, իսկ արևելյան սահմանում խաղում են բանի հրահրողի և մեր ինքնիշխանությունը քանդողի դեր։ Այսինքն դա ոնց է տեղավորվում Նիկոլ Փաշինյանի ուղեղում, որտեվ մի հատ հարց է ծագում, ասենք գիտեք ինչ, մեկ տրամաբանություն ենք ուզում, եթե դու համարում ես, որ Ռուսաստանը դեմ է մեր անկախությանը և խաղում է շատ վատ դեր, ուրեմն պետք է թվում է, չէ, այդ պարտ տրամաբանությունը պետք է լինի, որ ինքը հեռացնեն, ոչ թե գրեն խնդրեն, այստեղ մնացեք, այնտեղից դուրս եկեք, բոլոր ուժերը պետք է հանեն, այդ թվում ի դեպ 102-րդ բազայի, բայց դու գրում ես, խնդրում ես, ասում ես, չէ, այդտեղ մնացեք, այնտեղից դուրս եկեք։ Այնտեղից վտանգ տեսնում է, այնտեղից չի տեսնում միգուցե։ Որտեղից չեն տեսնում։ Ադրբեջանից երևի չի տեսնում։ Հա, ստացվում է հենց, որ իսկապես ստացվում է այդպես, եթե ինչ-որ տրամաբանություն փնտրում են, ստացվում է, լավ, Իրանի կողմից վտանգ չկա, իսկապես չկա։ Չէ, տեսնում է պաստորը, որ Իրանի կողմից ներողություն, վտանգ կա, Թուրքիայի կողմից կա, բայց ահա Ադրբեջանի կողմից վտանգ չկա։ Բայց ախպեր, դու ես մեզ ամեն օր համոզում, ոս ես գալիս եթե, ամեն օր համոզում, որ հեսա ուր որ է պատերազմ կսկսի, եթե մենք SSS պահանջները չկատարենք։ Սա ինչ հիմարություն է, այսինքն ոչ միայն անտրամաբանականություն է, սա նաև ստախոսություն է, որտեվ դու չես կարա քո ժողովրդին եւ մեկը ասես, եւ դրան լրիվ հակասող բանը ասես, ու ժողովրդը ընդունի դա որպես ճշմարտություն, չի լինում տենց։ Եթե դու ասես, որ գլխավոր բանը, պրոբլեմը գալիս է Ադրբեջանի կողմից, որտեվ կարող է պատերազմ սկսի, դու չես հեռացնի ռուսական ուժերը այդ սահմանից։ Դու կանես դա մենակ մի դեպքում, միայն մի դեպքում, եթե դու անում ես դա Ադրբեջանի պահանջով։ Ես հիմա ուզում եմ, այսինքն դու ուղղակի կատարում ես Ադրբեջանի շանտաժի տակ արած պահանջները։ Պարոն Զրաբյան, ինչպես նշեցի, Ալիևը մի քանի անգամ առիթ է ունեցել հայտարելու այդ մասին, որ հայ-ադրբեջանական սահմանի երրորդ երկրի ներկայացուցիչներ չպետք է կանգնեն, նաև մամուլում հրապարակվեց հատված Ադրբեջանի ուղարկած տարբերակներից մեկը, որտեղ գրված է, բառացի եմ մեջբերում, կողմերը պետք է բացառեն իրենց սահմանագծին երրորդ կողմի ուժերի առկայություն, խնդրեմ, Ալիևի պահանջն է։ Բայց այստեղ մի ուրիշ հարց բարձրացնեմ այս դեպքում, ինչու Պուտինը այդպես հեշտությամբ համաձայնեց հանել, ինչի դիմաց։ Պուտինը Ռուսաստանի ընդհանրապես նպատակը պահպանել իր ազդեցությունը։ Գիտեք, իրանց համար անգամ շատ էլ լավ է, իրենք չեն էլ ուզում այդ պատասխանատվությունը կրեն հայ-ադրբեջանական կոնֆլիկտի սրացման համար, որտեվ այս լուծման դեպքում Ռուսաստանը նախև առաջ շնորհիվ 102-րդ բազայի, շնորհիվ սահմանապահ զորքերի Թուրքիայի և Իրանի սահմանում մնում է Հայաստանում,
մնում է, ուրվագծում է ԱՊՀ-ի տարածքները, այսինքն սա ուրվագծվում է որպես Ռուսաստանի ազդեցության զոնա, մյուս կողմից այս քայլը, որը իրանց համար բացարձակապես կարևոր չի, այսինքն ինքը բանից է, պատասխանությունից է պրծնում։ Նվերը ստացել, այսինքն Փաշինյանի նվերը Պուտինին կարող է, իրական ասում եմ, Փաշինյանի անտրամաբանական քաղաքականության նվերն է Ռուսաստանին, որտեղ Ռուսաստանը ոչ մի բան չի կորցնում ազդեցության տեսակետից, բայց որոշակի առումով պատասխանատվությունից բանանում դուս է գալիս։ Հիմա եթե ինչ-որ մի բան, ասենք ասենք, աստված չտա, մի բան կատարվի այդ սահմանում, Ռուսաստանին ավելի հեշտ չի լինի ասել, տեսեք, մենք դուս եկանք, բա որ այդ ձեր կառավարությունն է մեղավոր։ Դե այդպես էլ ասում են 44 օրայի հետ կապված, Փաշինյանի հայտարարությունները Պրահայում նրա հայտարարությունները օգտագործում են մեր դեմ։ Հիմա կոնկրետ հիմա, եթե ինչ-որ բան լինի, օրինակի համար Ադրբեջանը եւս մի քանի հատ ռազմական գործողություն կատարի, եւս ինչ-որ դիրքեր գրավի եւ այլն, Ռուսաստանի համար ամենահեշտ բանն է լինելու ասելու, որ դե մենք չենք կարող սա համար պատասխան տանք, որովհետեւ այն ժամանակ իրանք խնդրել էին, որ գանք մենք այնտեղ կանգնենք, զսպենք, հիմա խնդրել են, որ դուս գանք։ Այսինքն Ռուսաստանը ոչ մի բան չի կորցնում իր դիրքերի առումով, հենց մի բան էլ շահում է։ Իսկ մենք հայտնվում ենք մի հատ ուղղակի անիմաստ ապշահար վիճակում, որովհետև Նիկոլ ջան, կամ դու տանում ես մեզ դեպի արևմուտք, այդ դեպքում դու պիտի բոլոր զորքերը հանեիր, կամ դու պահում ես, եթե չես գնում, այդ քայլը չես անում, ուրեմն ինչ ես հրաժարվում, թեկուզ ինչ որ որոշակի մի զսպանակից, որըտեղ այնուամենայնիվ մի քիչ աշխատում էր։ Ինչու՞ համար ես տանում։ Ես մա բացատրեմ ինչու համար անում։ Տրամաբանությունը փնտրել է անիմաստ բան է։ Նկատի ունեմ, չի կարող Փաշինյանը իր գործողությունները բացատրի։ Այս հարցադրումները այնքան լուրջ հարցադրումներ են, ինքը որևէ տրամաբանական բացատրություն այս իրա կատարված քայլերի չունի, բայց ես կարամ բացատրեմ ինչու ինքը այնուամենայնիվ գնում է այդ քայլերի։ Ինչու՞։ Շատ պարզ բան է տեղի ունեցել։ Փաշինյանը մտածելով, միգուցե իսկապես հավատալով, որ ամբողջ խնդիրը եւ չարիքը դա Ռուսաստանի ներկայությունն եւ զորքերն են, նա որոշեց, որ մերժելով ռուսական միջնորդությունը Ադրբեջանի հետ հարաբերությունների կարգավորման գործում, նա կարող է ստանալ արևմուտքի այնպիսի աջակցություն, որը կստիպի Ադրբեջանին գալ եւ արևմուտքի թելադրանքի ներքո ստորագրել խաղաղության պայմանագիր Հայաստանի հետ։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը, ասենց ասեմ, հիասթափվեց Ռուսաստանի զսպիչ դերից, որ ինքը համարեց անբավարար, մտածեց, որ դա կփոխատուցվի արևմուտքի զսպիչ դերով, որը պարզվեց նույնպես գոյություն չունի, արդյունքում թշնամանալով ռուսների հետ, չստանալով արևմուտքի աջակցությունը, Նիկոլ Փաշինյանը հայտնվել է մենակ Ալիևի դեմ։ Այսօր եթե կողքը, դեմ հայտնվելու հետևանքով նաև հայտնվել է կողքը, եթե որովհետև ինքը ենթարկվում է շանտաժներին, դա արդեն դեմ չէ, էլի ինքը եւ իր հետ Հայաստանը շատ խոցելի վիճակում են հայտնվել, իր իսկ վարած քաղաքականության պատճառով, որովհետև եւ Թուրքիան ասում, ես քո հետ չեմ խոսալու, գնա Ալիևի հետ խոսա, իսկ հիմա Նիկոլը բերեց նրան, որ նաև Ռուսաստանն է ասում, գնա Ալիևի հետ խոսա, այստեղ ասում է Ռուսաստանը, գնա Ալիևի հետ խոսա, դե արևմուտքն էլ է ասում, ասում է գնա Ալիևի հետ խոսա, իսկ արևմուտքը չի կարողանում, չի կարողանում, չէ, արևմուտքը ուղղակի ապացուցեց, որ ինքը չի կարող Ալիևի վրա ազդել, հետևաբար ստացվում է հետևյալը, Նիկոլ Փաշինյան ուրիշ բան չի մնում, քան խոսալ Ալիևի հետ, եւ դա իր վարած քաղաքականության ուղղակի հետևանքն է, իսկ եթե հայտնվել է այդ վիճակում, Ալիևը քեզ կթելադրի եւ ռուսական զորքերի հերացումը եւ երեք գյուղերի վերադարձը եւ Արարատի հանելը քո դրոշից, թեև դա ինչ կապ ունի Ադրբեջանի հետ, դա Թուրքիայի զինանշանից եւ սահմանության փոփոխությունը, ամեն ինչ, եւ վերջում էլ այդ իրանց երազած Զանգեզուրյան
միջանցքը։ Այսինքն Փաշինյանը ինքը իրեն դրել է այն վիճակում, խառնելով բոլոր հնարավորությունները, բոլոր քարտերը, ամեն ինչ խառնելով ինքը հայտնվել է մի հատ խոցելի մեզ, այսինքն ինքը հայտնվել ոչինչ, Հայաստանն է բերել այդ խոցելի վիճակի մեջ, որտեղ ոչ Թուրքիան է մեր հետ խոսում, այլևս ոչ Ռուսաստանն է խոսում, խոսում է Ալիևը։ Այս տեսան ստացվել է հետևյալը. Նիկոլ, գնա խոսա Ալիևի հետ։ Բայց արևմուտքը կողմ էր, որ երկկողմանի լինի բանակցությունները, եղավ դա։ Չէ, սկզբից տենց չէր։ Սկզբից տենց չէր։ Արևմուտքը հրավիրում էր Գրանադա, արևմուտքը հրավիրում էր Բրյուսել, արևմուտքը հրավիրում էր Վաշինգտոն։ Պարոն Զորաբյան, քանիցս արևմուտքի տարբեր ներկայացուցիչներ ասել են, մենք միջնորդ չենք, մենք ընդհանրապես պայմաններ ենք ապահովում հանդիպման համար։ Ալիևը դրան էլ չգնաց։ Այսինքն ասում են, բերում ենք, հստացնում ենք, մենք գնում ենք սենյակ։ Կներեք, մի քիչ տես չէր, որ գնում էր Մակրոնի եւ Միշելի ներկայությամբ հանդիպում էր Ալիևը։ Այդ սկզբում դրան կարծես հետո դուրս եկա։ Այս դրա մասին եմ ասում։ Հասկանում եք։ Այս դրա մասին եմ ասում, այսինքն սկզբից Նիկոլը դրել էր իր հույսը նրա վրա, որ այդ արևմտյան շրջապատում նրանք կպնդեն ինչ որ պայմանավորվածություններ կամ որ Ալիևը իր խոսքը պահի կամ ինչ անի եւ այլն եւ այլն։ Իսկ Ալիևը ինչի համար էր ինչ որ բաներ խոստացել, որ Ղարաբաղը վերցնի, կուլտա։ Ինքը դա խոստացել էր, կուլ տվեց, որից հետո Նիկոլի հիմար հաշվարկով արևմուտքը պիտի կանչեր, ասեր, դե լավ, տեսար Ղարաբաղը ստացար Ադրբեջան, դե արի հիմա խաղաղությունը ստորագրի այս պայմաններով Հայաստանի հետ։ Այ երբ որ դա տեղի չունեցավ, Նիկոլը հասկացավ, թե ինչ մեծ ձախողման մեջ է հայտնվել, եթե ուրիշ բար չգործածենք։ Բայց նաև ինչ ձախողման մեջ է հայտնվել Հայաստանը։ Այս վերջի զարգացումները, որ մենք մենակ ենք մնացել Ադրբեջանի հետ եւ ստիպված ուղիղ բանակցությունների մեջ ենք, որտեղ թելադրողը ուժն է Ադրբեջանի, այս վիճակը ստեղծել է Նիկոլ Փաշինյանը։ Եվ հիմա ինքը քայլ առ քայլ իրականացնում է Ադրբեջանի պահանջները, ընդ որում որևէ դեպքում չստանալով Ադրբեջանից գոնե երաշխիք, որ սա բերելու է խաղաղության։ Երեք քաղ բանտարկել Արմեն Նաշոցյանը փաստաբանների միջոցով հրապարակում էր ուղարկել, որը հրապարակեցինք մեր կայքում, եւ նա անդրադարձել էր Եվրոպայի ընտրություններին, առաջատար 10 հուսակցությունների քաղաքական ծրագրերներ ուսումնասիրել, տեսնելու թե Հայաստանի հետ կապված ինչ պլաններ կան, եւ պարզվեց, որ Ուկրաինայի հետ կապված կան, Վրաստանի հետ կապված կան, Արևմտյան Բալկանների հետ կապված կան, Հայաստանի հետ կապված չկա։ Չկա։ Հա, այնտեղ 1-2 կուսակցություններ էին հիշատակել նույնիսկ Արցախի մասով, բայց այն կուսակցությունը, որը ժամանակին համագործակցել է այդ թվում Արցախի կուսակցություններից մեկի հետ եւ այլն եւ այլն։ Այսինքն Եվրամիության անդամակցության մասին խոսք լինել չի կարող։ ՀԱՊԿ-ից դուրս գալու մասին ցանկություններն էլ, որ արտահայտել են Արմեն Գրիգորյանը, Նիկոլ Փաշինյանը, ոչ պատասխանի են առանցել Արևմուտքի կողմից, ասել են՝ դուրս մի եկեք ՀԱՊԿ-ից, այսինքն ձեզ ոչ ՆԱՏՕ են թողնելու, ոչ Եվրամիություն են թողնելու, ոչ միտեղ չեն թողնելու։ Հիմա մի հիասթափություն էլ այդտեղ ունի, հա, Փաշինյանը։ Մենք ինչ իրավիճակում ենք, դուք ասացիք մենակ, բայց մենք իսկապես շատ վտանգավոր իրավիճակում ենք, հաշվի առնելով այն մարտահրավերները, որ կան տարածաշրջանում։ Իրանը ունի մարտահրավերներ, հա, Թուրքիան ունի, Ռուսաստանը ունի, առհասարակ տարածաշրջանը, ու մենք ինչ-որ Փաշինյանի այս կեղծիկն ենք քննարկում։ Վերջի վերջո հիմա նորից կապելով Բագրատ Սրբազանի կամ որևէ մեկի առաջնորդությամբ, եթե շարժում է տեղը, չպետք է դրա օգնությամբ կարողանանք իրավիճակ փոխել։ Ի վերջո ես հասկանում եմ նաև, որ քաղաքական որևէ ուժ միայնակ ինքնուրույն դա չի կարող անել այսօր։ Չէ, հասկանալի է, բայց մենք ոնց որ էլի մտնում ենք նույն խոսակցության մեջ։ Չէ, ես հասկանում եք ինչ եմ ասում, որովհետև վտանգ դուք նշում եք քաղաքական այն խնդիրները, որ կան, այն մարտահրավերներն եք նախանշում, որ կան, բոլորը դա են ասում։ Եվ ասում եմ, ինչպես անել այդ փոփոխությունը։ Հակառակ դեպքում մենք անընդհատ քննարկելու ենք, պետք է ձևավորել Նիկոլ Փաշինյանին հակադրվելու ճիշտ քաղաքական օրակարգ եւ ուղերձ։ Հենց որ դրան այդ պահանջներին ուղված Փաշինյանին խառնվում են, լավ, ասենց ասեմ, ռևանշիստական նոտաներ կամ հայդատական նոտաներ, դա անմիջապես ապահովում է, երաշխավորում է Փաշինյանի հաղթանակը։ Ես ասացի,
մեր խոսակցության սկզբում։ Էսա որ, էսա խնդիրը, շատ ճիշտ դիրքերից է պետք քննադատել, շատ ճիշտ օրակարգ է պետք ստեղծել, որը ընդ որում կընդունվի և Հայաստանի ժողովրդի կողմից, կընդունվի միջազգային հանրության կողմից, և ինչու չէ, որոշակի դիմադրությունից հետո կընդունվի նաև Ադրբեջանի կողմից և Թուրքիայի կողմից։ Հասկանում եք, մենք պետք է այս զիջողական, այս անպտուղ զիջողական, ոչ մի արդյունքի չբերող զիջողական բանից, այդ քաղաքականությունից գանք մի այլ քաղաքականության, որը ոչ թե նշանակում է, որ մենք պիտի դառնանք ագրեսիվ, պահանջենք բոլոր այդ պայմանավորվածությունների խախտումը և այլն։ Չէ, մենք պետք է շատ ճիշտ միջին, ոսկե միջին գիծ վերցնենք, որը հետևյալն է, մենք ընդունում ենք իրողությունները, բայց կան ինչ-որ խնդիրներ, որոնք առնչվում են մեր ինքնության հետ, որոնք առնչվում են խաղաղության, ռազմավարության, տրամաբանության հետ, որ այդ խնդիրների դեպքում մենք պատրաստ չենք ուղղակի հետևել Ալիևի թելադրանքին։ Այն ինչ-որ ինքանում է, դա բան է, նվաստացիչ մի հատ թելադրանք է, և Փաշինյանը, որը ընկել է այս ծուղակի մեջ, ուղղակի հետևում է այս թելադրանքին, ինքը արդեն տեղ չունի փախնելու, չկա, ինքը չի կարող բանանի խուսափի սրանից, որտև ինքը ռուսների հետ հարաբերությունները վատացրեց, արևմուտքի մեջ իր սպասված հենարանը չգտավ, Թուրքիայի մեջ, անգամ Թուրքիայից չստացավ ակնկալվող բաները, այդ իմպուլսները, այն քլը չէ, էլ նորմալ չէ խոսում Ռուբինյանի հետ։ Այսինքն Թուրքերը ոչ մի բան չունեն առաջարկելու Հայաստանին։ Կարային, չէ, ասենք, ասեն, դե լավ, մենք գնում ենք խաղաղության հաշտեցման գործընթացով, սահմանները բացում ենք, դիվանագիտական հարաբերություններ ենք հաստատում և այլն, և այլն։ Ոչ մի նման քայլ չեն անում։ Չէ, բայց պահանջ են դնում Զանգեզուրի միջանցքի թեման շատ ակտիվ առաջ են դնում։ Իրանք ասում են Ալիևը ինչ ասում արեք, հետո կխոսանք։ Այո, ասում են այդպես, Զանգեզուրի միջանցքը, եթե նույնիսկ դուք չհամաձայնեք, մենք առանց ձեզ էլ կբացենք։ Այսինքն Թուրքիան էլ է մեր հետ դադարել խոսը, Թուրքիայի խոսնակն էլ է դարել Ալիևը։ Բոլորը ասում են գնացեք Ալիևը, ստենց է ստացվել արդեն, բոլորը ասում են։ Ինչու է այդ դեպքում աջակցում Փաշինյանին, շարունակում աջակցել, որովհետև մենք տեսնում ենք այն բռնությունները, որ տեղի են ունենում, այն հակաժողովրդական քայլերը, որ տեղի են ունենում իշխանությունների կողմից, դեռևս խիստ քննադատության չեն արժանացել, իհարկե պետ դեպի զեկույցում որոշակի հատված տեղ գտել էր դատական համակարգի արնի հետ կապված։ Լսեք, ցավոք սա թիմի ասենց իրողություն կա, ոչ ման քեզ չի դարձնում ավելի մեծ դեմոկրատ այդ որոշ շրջանակների աչքերում, քան թշնամությունը Ռուսաստանի հետ։ Հիմա եթե այդ բանը նա ապահովում է և պրեստիժային հարվածները Ռուսաստանին, և նրանց բանը ինչ-որ ներկայության որոշակի սահմանումներ և այլն, և այլն, ի վերջո այս քաղաքականության բանում, արդյունքում ռուսները հեռացվեցին բանից, Լեռնային Ղարաբաղից, դրանով ռուսները այնուամենայնիվ կորցրել են մեծագույն լծակ կորցրել են, սա հիմա կարող է իր դերակատարությունը չունենա, բայց երկար ժամկետ առումով սա ռուսների համար կորուստ է, որին հասավ արևմուտքը, և երևում է արդեն, որ կատաղի պայքար է գնում։ Տեսեք, բանում Վրաստանում մենք չենք տենում, ինչ է կատարվում, կատաղի պայքար է գնում ռեգիոնի համար, երբ որ ան երևակայելի մի բան է, չէ, արգործ նախարարները եվրոպական երկրի գնում են, մասնակցում են անդիմության միտինգում, սա ինչ հաշանակում, սա հաշանակում է, որ բանա, կենաց մահու կռիվ է ազդեցության համար։ Ես շատ էի գովաբանում բանին Վրաստանին, որ նրանք կարողանում են և արևմուտքի հետ, և Ռուսաստանի հետ ինչ-որ բան գտնեն, մոդուս վիվենդի, ինչ-որ ապելու ձև, ինչ-որ բալանսավորված քաղաքականություն տանել, իրենց էլ չհաջողվեց։ Ընդհանրապես ես մի քիչ կարող եմ, ես մասնագետ չեմ ներքին քաղաքականության Վրաստանի, բայց երևի պիտի հաշված լինեին, որ այս օրենքը
որ իրանք փորձում են անցնել, ինչքանով դա արդարացված է, արդարացված չէ, իմ դատելու գործը չի, բայց եթե իրանք փորձում են այդ օրենքը հասկացնել, որ կարող է շատ ծանր հետևանքներ ունենա իրանք։ Իսկ եթե օրինակ Հայաստանում նման օրենք բերվի, դուք դեմ կլինեք։ Գիտեք, ես համարում եմ սա հիմա արհեստական բան, արհեստական խոսակցություն։ Բացարձակ արհեստական խոսակցություն։ Ոնց որ ասենք ժամանակին բաններ, Ստամբուլյան կոնվենցիան, որ դարձրին, այդ Ստամբուլյան կոնվենցիան հետաքրում էր պրոարևմտյան եւ պրոռուսական ուժերին, ուրիշ ոչ մեկին, որ ընդհանրապես չէր առնչվում հայ ժողովրդի շահերի հետ։ Դա դարձել էր բան, էլի, մի հատ հարթակ, որի վրա այդ երկու լոբիները իրար սատկացնում էին։ Հիմա մեր խնդիրը նաեւ այդ պետք է լինի, որ մենք չմտնենք այդ օրակարգերի մեջ։ Մենք չպետք է մտնենք այն օրակարգերի մեջ, որոնք բան են անում, առնչվում են ռուս արևմտյան այս հակամարտության մեջ ինչ որ բաներ շահելու երկու այդ գերտերությունների խնդիրների հետ։ Մենք դրա մեջ չպետք է մտնենք։ Փաստորեն գիշերը արձվեց, որ Մհեր Գրիգորյանը իր ադրբեջանցի գործընկերոջ հետ արձանագրություն է ստորագրել, այսօր կառավարության նիստում էլ Փաշինյանը անդրադարձրել էր դրան եւ խոսել էին 1976 թվականի քարտեզով համաձայնեցված սահմանագծման մասին, արձանագրությունում էլ ներ նշվում Կիրանցիները, գիտեք, հենց հիմա նույնիսկ մենք զրուցում ենք, Կիրանցում ճանապարհները փակ են, մարդիկ դժգոհ են, ըմբոստություն է առաջացրել այս որոշումը, որոշ հատվածները, չգիտես ինչու քարտեզով են արել, որոշ հատվածները ինչ-որ համակարգչային միջամտությամբ է արվել, սա չգիտեմ ինչ է, բայց ինչն է հետաքրքիր 76 թվականի քարտեզի մասին եմ ուզում անդրադառնալ, դեռևս մարտ ամսին քաղաքացիական պայմանագիր իշխողմբակցության պատգամավոր Անդրանիկ Քոչարյանը ասել էր, որ Ադրբեջանը մի պահ համաձայն էր 1976 թվականի քարտեզները վերցնել որպես հիմք, բայց կան մեր համար ավելի շահեկան քարտեզներ, ասինքն 26 թվականի քարտեզը, սա հիշենք։ Տիգրան Ավինյանը, երբ որ փոխվարչապետ էր, ազգային ժողովում եւս ասել էր, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանների սահմանագծումն ու սահմանազատումը կատարվելու է 75-76 թվականների քարտեզներով։ Այս կապակցությամբ տարբեր քարտեզագետներ, մասնագետներ, պրոֆեսիոնալներ ասել էին, որ 76 թվականի քարտեզը մեզ համար ամենաանբարենպաստ քարտեզներից մեկն է, դրա եթե դա կիրառվի, ապա անկլավների հարց են առաջ գալու։ Օրինակ մեջբերեմ թեկուզ Գալչյանի խոսքը, քարտեզագետ ասել է, որ անդրադառնալով օրինակ Պուտինի այն հայտարարությանը, որ քարտեզները պահպանվում են Ռուսաստանի գլխավոր շտաբում, ասել էր, սա նշանակում է, որ Պուտինը նկատի չուներ օրինակ 76 թվականների քարտեզները, նա նկատի ուներ 26 թվականին տպագրված քարտեզը, այդ քարտեզի բնօրինակը, այո, պատրաստել էր գլխավոր շտաբը, մենք չունենք, եթե մենք խոսում ենք 26 թվականի քարտեզի մասին, ապա դա շահեկան է, եւ նշում է, որ անկավների հարցն է առաջանալու, այլ տարածքների հարց է առաջանալու հիմա։ Ստացվեց, պարոն Զորաբյան, իրենց բերանով իրենց մեջբերումներն եմ ասում, այս դեպքում էլ Ալիևի պահանջը կատարեց Փաշինյանը։ Այդտեղ ինձ համար ամենամեծ հարցը գիտեք որն է։ Որը։ Ամենամեծ հարցը հետևյալն է։ Նախ իշխանությունները հայտարարում են, որ այս սահմանազատումը կատարվում է, եւ ահա Ադրբեջանը ընդունել է այդ սկզբունքը, եւ դա մեծ նվաճում է հայկական դիվանագիտության իրավունքը, որ այս ամենը կատարվում է Ալմատայի հարչակագրի հիման վրա։ Նախ դա սուտ է, որովհետև այդ նույն պրոտոկոլում փակագծերում նշված է, որ կարող են կիրառվել նաև այլ սկզբունքներ։ Եվ մենք տեսնում ենք, որ այստեղ ինչ-որ անհասկանալի տրամաբանություն է, երբ որ պետք է այնպես են անում, երբ որ պես ուրիշ ձևի են անում, եւ երկրորդը, Ալմատայի հրճակագրում չի գրած, որ ինչ-որ քարտեզ կա, որը դրվում է այդ հրճակագրի հիմքում եւ այլն, բայց չկա։ Այնտեղ ընդհանրապես ասված է, որ այս երկրները անկախանալով որոշում են ընդունում հարգելու տերիտորիալ ամբողջականությունը, սահմանների անխախտելիությունը եւ ի դեպ նաեւ ժողովրդների ինքնորոշման իրավունքը։ Էսա գրած, ուրիշ բան չկա։ Այնտեղ որևէ ուրիշ բան չկա Ալմատայի հրճակագիրը։ Այդ որը հա ասում են Ալմատայի հրճակագիր, Ալմատայի հրճակագիր, մենք կարող ենք մենակ մի բան հասկանալ, որ Ալմատայի հրճակագրով կողմերը բոլորը որոշել են ու ասել են, որ մենք մեր պետությունը հիմնում ենք այդ 1991 թվականին ԽՍՀՄ ներքին սահմանների
տրամաբանության մեջ։ Տրամաբանության մեջ։ Այսինքն մեր սահմանը էսա։ Ինչ որ մենք որպես ներքին սահման խորհրդային միությունում ունենք։ Եվ ըստեղ մի հատ հարց է ցակում։ Այդ ներքին խորհրդային սահմանները դրանք ինչ որ բան են, առեղծված են, գաղտնիք են, գույություն ունեն, չունեն։ 91 թվին, 91, չէ, այդ բոլոր բաները, ասենք 1954 թվականին, հա, Ղրիմը փոխանցվեց բանից Ռուսաստանից Ղրիմ, Ուկրաինա։ Ճիշտ է, 1954 թվականը։ Այսինքն տեղի ունեցել երկու խորհրդային հանրապետության գերագույն այդ ինչ էր կոչվում, գերագույն ժողով չէր, Վերխովնի Սովետ խորհուրդների, գերագույն խորհուրդների որոշում։ Եվ ես պետք է ասեմ, որ ու հիմա այդ կռիվը դրա համար է, չէ՞, ասում են, չէ, 91 թվի սահմանները Ղրիմը պատկանում է Ուկրաինային, եւ հիմնվելով դրա վրա։ Հիմա ինչ եմ ուզում ասեմ սրանով, որ այդ բոլոր սահմանները որոշվել են համապատասխան մարմինների բաներով, այդ որոշումներով։ Եթե ինչ-որ բան էլ փոփոխվել է 26 թվից հետո, իսկ եթե փոփոխվել է, դու չես կարա վերադառնաս 26 թվին։ Դա նույնիսկ տեղի ունեցել որոշումներով, այսինքն եւ Ադրբեջանի Սովետական Սոցիալիստական Հանրապետությունը եւ Հայաստանի Խորհրդային Սոցիալիստական Հանրապետությունը երկուսի գերագույն խորհուրդները կամ նրանց նախագահությունները այդ որոշումը ընդունել են։ Այսինքն դա հաստատված է լինի, որ այս գյուղը մեր սրանն է, այս գյուղը նրանն է, այս սահմանը այս։ Հիմա ո՞ր են այդ փաստաթղթերը։ Չկան, Տիգրան Աբրահամյանը պատիվ ունեմ խմբակցության падգամավոր հարցեր ուղել։ Կադաստրին եմ դիմել, պաշտպանության նախարարին։ Ես ճիշտ եմ հասկանում, որ ներկա իշխանության ձեռքում չկա Հայաստանի խորհրդային սոցիալիստական հանրապետության գերագույն մարմինների ընդունված որոշումների արխիվը։ Չկա։ Կարող վերացրել են, չգիտեմ, որտեղ ինչ լինում ասում են, չկա, չգիտեմ։ Այստեղ ամենակարևոր բանը այդ ինչը թաքցնում են, այդ որ չեն տալիս, բացատրում են, ասում են, դե գիտեք ինչ, ստեղ բանա, գաղտնապահության ինչ որ խնդիր կա, բան կա։ Ինչ գաղտնի։ Ինչ գաղտնապահություն, ինչ բան, հրապարակեք այդ որոշումները։ Հրապարակեք, մենք իմանանք, որն է եղել 91 թվին Հայաստանի ու Ադրբեջանի միջև սահմանը։ Եթե դուք դա չեք հրապարակում, ուրեմն դուք մի հատ մեծ մախինացիա եք անում մեր ժողովրդի դեմ։ Դա նշանակում է, որ դուք իրականում փորձում եք այդ որոշումները գաղտնի պահելով, դուք փաստորեն թաքցնում եք մեծ դավադրություն։ Այն է Ադրբեջանի շանտաժի ներքո ինչ որ տարածքներ բան են անում, զիջում են, բայց որ դա չերևա եւ չբացահայտվի, այդ փաստաթղթերը, որը դա պիտի բացահայտեն, կամ ոչնչացվել են, կամ գաղտնի են պահում։ Ինչն է գաղտնի պահելը, որն է։ Ես չեմ հասկանում։ Ես չգիտեմ, այսինքն մեր պետական սահմանի մասին փաստաթղթերը ինչ են գաղտնի։ Այսինքն եթե դու ընդունում ես, որ Ալմաթայով է 91 թվով է, բան դու ընդունել ես, Նիկոլ Փաշինյան, դու դա ընդունել ես։ Եվ դա քո մի գլխավոր զենքն է, լեգիտիմությունը, որ մեզ պիտի պաշտպանի։ Այդ լեգիտիմությունը դու պիտի հանեիր, դնեիր սեղանին։ Դարձրեիր ամբողջ միջազգային հանրության, մեր հանրության սեփականությունը։ Դու պիտի ցույց տայիր ասել, ես այս որոշումներով ստեղ անցնում, ուր են այդ փաստաթղթերը։ Կամ դու բացատրի մեզ, օրինակի համար, որ այդ արխիվը ինչ-որ պահի ոչնչացվել է, հրդեհ է եղել, ինչ է եղել, դուք արդեն չունեք այդ քարտեզները։ Դե ի՞նչ իմանանք ինչ են արել։ Հասկանում եք, դա չէ, բայց Գեոդեզիա ինստիտուտ փակել տվեց, ինչը պետքա փակել տվեց, արխիվում սեփական մարդկանց նշանակեց։ Եթե փակում են, ինքը Փաշինյանը դա հայտարարում է, դա պետական գաղտնիք, Տիգրան Աբրահամյանը չի տալիս այդ փաստաթղթերը, ուրեմն գալիս են այս բոլոր հարցադրումները։ Եղբայր, իսկ միգուցե միակ բացատրությունը հենց դա է, որ դուք իրականում ձևականորեն հաղում կատարելով Արմատյան հրճակագրի վրա, ու իբր դուք պատրաստվում եք այդ 91 թվի սահմաններով սահմանադրել, դուք դա չեք անում։ Դուք իրականում անում եք այն, ինչ որ ձեզ պարտադրում է Ադրբեջանը։ Ո՞ր է այդ քարտեզը։ Այդ քարտեզները ո՞ր են։ Եթե այդ քարտեզները չկան, ուրեմն կներեք իմ ասածը միակ բացատրությունն է։ Կամ թող ասեն, ո՞նց են այդ քարտեզները, այդ որոշումները, գերագույն խորհրդի նախագահության որոշումները,
մինիստրների խորհրդի որոշումները Ադրբեջանի, Հայաստանի, Սովետական Միության այդ որոշումները ո՞նց են կորել, ինչու չկան։ Լեգիտիմությունից ես խոսում, ի՞նչ է, ինչի վրա է, այդ լեգիտիմությունը ինչի վրա է ընդհանրապես հիմնվում։ Ես կարծում եմ մենակ այդ որոշումների վրա։ Միսյուն տեղադրում է, ասում է, սա մեր լեգիտիմ սահմանն է։ Ասեք, ինչա լեգիտիմ սահմանը։ Ինչա ամբողջ աշխարհը ասում, որ լավ, կամ ամբողջ աշխարհը չէ, գոնե արևմուտքը։ Ասում է, որ Ուկրաինան լեգիտիմ իրավունք ունի, հա, Ղրիմի վրա։ Բացառապես հիմնվելով այդ, ինչպես ես ասացի, գերագույն խորհրդների որոշման վրա։ Ուրիշ բան չկա, ուրիշ փաստաթուղթ չկա։ Ունեն մեր համապատասխան որոշումները։ Այս հարցի պատասխանը ես նաև ձեզ եմ դիմում, լրագրողական աշխարհին, բան, մի հատ դիմեք կառավարությանը, ասեք, այդ լեգիտիմ, լավ, ասենք ընդունենք մի րոպե, որ մեր ամենալավագույն պաշտպանը լեգիտիմությունն է։ Հիմա կարա՞ք այդ լեգիտիմ սահմանը վերջը ցույց տաք մեզ։ Իսկ ցույց տալու ձևը միակն է։ Այդ մարմինների որոշումները, ուրիշ ձև չկա։ Եթե դուք այդ չունեք, ուրեմն դուք չունեք այդ լեգիտիմ սահմանը, ուրեմն դու մեզ խաբում ես, որ ասում ես, մենք ունենք որպես պաշտպանության գործիք լեգիտիմ սահման։ Չունես չէ՞ այդ քարտեզները, այդ որոշումները չունես, բա ո՞րն է լեգիտիմ։ Պարոն Զուրաբյան, 1985 թվականին հայտնի դեպքերից հետո Վլադիմիր Մովսիսյանի հետ, երբ որ պատահել էր նույն Տավուշում, հանձնաժողով է ձևավորվել և սահմանազատում է իրականացվել, երբ որ այդ մասին հարցում են, ասում է, դա էլ իրավական հիմքեր չունի, չգիտեմ եւ այլն։ Իրավական հիմքեր չունի, այսինքն իր ասածով չի ընդունվել համապատասխան վերջնական որոշում գերագույն խորհրդի կողմից, նախագահության կողմից կամ մինիստրների խորհրդի կողմից։ Օքեյ, ասենք չի։ Ենթադրենք ճիշտ է ասում։ Եթե չի ընդունվել այդ իր ասած որոշումը, ուրեմն կա նախորդ որոշումը։ Ո՞ր է այդ նախորդ որոշումը։ Հրապարակեք, ասեք, որ սա վերջին որոշումն է։ Այս ակտերը, այս ակտերի հավաքականությունը, դա վերջին կատարված որոշումներն են սահմանների մասին։ Ինչի մենք չենք տեսնում այդ փաստաթղթերի հավաքածուն։ Այստեղ ի՞նչ կա թաքցնելու։ Ո՞ւմ ենք խափում։ Ասում եմ, կա ի՞նչ կա թաքցնելու։ Միակ պատճառը, ինչու այդ ամեն ինչը թաքցվում է, դա այն է, որ Փաշինյանը նորից իր սուտասան խասյաթի համաձայն, դեմագոգիկ, նա փորձում է բոլորիս ֆրցնել, բոլորիս խափել։ Այսինքն ինքը ուզում է ծածկի, քողարկի այն փաստը, որ ինքը իրականում ընկրկում է Ադրբեջանի շանտաժի ներքո։ Եվ որոշ դեպքերում գնում է նաև զիջումների, որոնք, ասենք, ոչ մի կերպ չեն արդարացվում լեգիտիմ սահմանի հաստատման լեգիտիմ որոշումներով։ Ոչ որևէ կերպ։ Շնորհակալ եմ, պարոն Ռաբյան, շատ հետաքրքիր զրույցի համար։ Հարգելի հեռուստադիտող, իմ հյուրն էր Հայազգային կոնգրես կուսակցության փոխնախագահ Լևոն Զուրաբյանը, կհանդիպենք հաջողություն ձեզ։